Հայոց բանակի ներկայացուցչական զինվորներն են։ Հենց այնպես չեն ընդունվում պատվոց առայության։ Ֆիզիկական բարձր պատրաստվածությունը անգամ գեղեցիկ դիմագծերը պարտադիր պայման են։ Սլացիկ բարձրահասակ են, 180 սանտիմետրից ոչ պակաս։ Ավակ սերժանտ Քամալյանը զորակոչվելիս չգիտերել, որ զինվորական պատիվ է առնելու հենց պատվո պահակախմբում։ Դեմից որ կաստեր ներկացեց, որ վաշտիանտա ներկացեց, որ չասնեմ, որ դեմ ծառամ կոնկրետ իմ վաշտի իր գործողությունները կատարելու։ Ու ընդհանուր դե սկզբից դժվար էր, մինչև հարմարվենք զենքերին, շարայինին, արդեն նորմալ է։ Նրանց հակուկապն էլ կարգ ու կանոն ունի։ Սպիտակ վերնաշապիկը պետք է ամբից լինի, փողկապը խնամված։ Պատվոց առայությունն են կատարում հատուկ օրերի, հատուկ վայրերում՝ նախագահի նստավայր, հանրապետության հրապարակ ու օդանավակայան։ Միջանցքն իրենք են զարդարել, եղևնուն տոնական տեսք տվել, ամանորը դիմավորելու են տնից հեռու, բայց մի ընտանիքի պես սպայական անձնակազմը անակնկալներով օր է խոստացել։ Օրական 4-ից 5 ժամ շարային պարապմունք, անգամ տոն օրերին, այնքան մինչև կատարելության հասնեն բոլոր շարժումները։ Տղաներն էլ են հնարքների հեղինակ, ամեն ինչ ավելի բարդ է, քան կարելի է պատկերացնել։ Մի շարքով ու նույն շարժումով կրում են մարտական զենք 4 կիլոգրամ քաշով։ Հիմնականում բոլորն էլ մեր վարժաձևերն են, մեր կողմից փորձարած ստեղծած վարժաձևեր են, քանի որ չենք կարող նմանակենք այլ երկրների պատվոպահական վարժերի վարժաձևերը, ինչի համար իրանց զենքերը հիմնականում հետևածրած տարբերակն է, իսկ մեր զենքերը ամբողջովին մարտական զենքեր են ու քաշը կրում է մոտ 4 կիլոգրամ։ Տղաները ժամկետային ծառայողներ են, մյուս տարի այս հնարքները կսովորեն նոր զորակոչվածները։ 2013-ին անհամբեր է հատկապես ավակ սերժանտ Քամալյանը, մի քանի ամսից տուն է գնալու։ Սպարտակ Գրիշան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։